հարցը կորոշի նաև մեղադրյալների դիրքորոշումները պարզելուց հետո, նախքան այդ մեղադրյալների ինքնությունը ստուգելու հարցով։ Մեղադրյալ Գասպարյան, ներկայացեք։ Սերաֆ Ռաֆիկի Գասպարյան, ծնվել եմ 1967 թվական հոկտեմբերի 10-ին։ Շատ լավ, ամբողջական տվյալները ինքնության մասին խնդրեմ հասանելի դարձնել դատարան։ Ծննդավայրը, Հարևանի մարզ, գյուղ Ջանֆիդա, կրթությունը, բարձրագույն, հայերեն լեզվով եք կրթվել, այո, ընտանեկան դրությունը, ունեմ 4 երեխա, թոռներ, հինգը։ Հինգերորդին չեմ էլ տեսել։ Ինչ մասնագիտություն եք ձեռք բերել։ Իրավագիր։ Մասնագիտության երբևէ աշխատել եք։ Ոչ։ Դատված եղել եք։ Եղել եմ գործի մեջ դատված, դատարանի երևի թյուրիմացության մեջ գցելու համար նախկինում եմ։ 90 թվականին աղջիկ հարցնելու համար եղել եմ։ Դատապարտվել եք որևէ աղջիկ։ Շատ լավ։ Ֆիզիկապես և հոգեպես առողջության մասով որևէ վերապահում ունեք, թե առողջ եք։ Առողջ եմ։ Լավ, նախ հաշվի առնելով, որ ձեր պաշտպանական իրավունքը ձեզ հայտնի է, քանի որ պաշտպանների հետ եք ներկայացել, խնդրեմ կասեք, դուք պնդում եք, որ ձեր շահերը դատարանում ներկայացվեն փաստաբաններ պարոն Ալեքսանյանի և պարոն Կոչուբաևի օգնությամբ։ Շատ լավ։ Կասեք, ստացել եք մեղադրական եզրակացություն, որ ձեզ ուղարկվել։ Դատարանի որոշումը քրեական գործը վարույթ ստանձնելու մասին նույնպես ստացել եք։ Եվ մեղադրյալի դատավարական իրավունքների ու պարտականությունների մասին հուշագրքը նույնպես ստացել եք։ Շնորհակալություն, կարող եք ձեր տեղը զբաղեցնել։